Լոռու մարզի Շամուտ համայնքի խնդիրների լուծումը մեծ ֆինանսական ներդրումներ, ջանքեր և ժամանակ է պահանջում։ Համայնքի գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է, թե ներհամայնքային, թե միջհամայնքային։ Շամուտը գազաֆիկացված չէ, ջեռուցումը կատարվում է փայտի վառարաններով։ Համայնքի ղեկավարը հույս չունի, որ ապագայում գազաֆիկացման հարցը կլուծվի, պատճառը ֆինանսական միջոցների սղությունն է։ Չէ, հույս չունենք, քանի որ ես փորձել եմ գնացել եմ նստել հաշվարկին, քայլ մեծ ծախսեր հետ կապված հարցեր ու ընդհանրապես ամենահիմնականը, որ համայնքը պետք է դրա ինչ-որ 10-13% ներդրում կատարի, ինքի վիճակի չինք, դրա համար ես կան շատ չխորացա, քանի որ մեծ գումարների հետ կապված հարցեր, ես էլ փոքր համայնքը բյուջե չունենք այդքան, դրա համար ես բան չայելի։ Գյուղում կա 62 տնտեսություն և 352 բնակիչ, համայնքում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, մշակույթի տուն ևս, խմելու ջրի թե ներքին, թե արտաքին ցանցերը նորոգման կարիք ունեն, կարևորն այն է, որ ջրի սակավություն չկա, նշեց համայնքի ղեկավարը, Շամուտում հակակարգտային կայանի անհրաժեշտություն կա, իսկ ահավորոգման ցանց չկա։ Համայնքի գլխավոր խնդիրը ճանապարհ և միջջուային և միջհամայնքային։ Երկրորդ խնդիրը ջրերի վերանորոգման, ցանցերի վերանորոգման խնդիրն է։ Այս խնդիրներ չունենք արարողությունների սրա։ Անի Հարությունյան, Մոլորակ։